Գյումրին մշակութային մայրաքաղաքի օրեր անցկացրեց։ Դա հավաստեց նաև այն, որ հիմնադրամը, որը եկել էր այստեղ, ուրեմն հումանիտար համագործակցության միջտարածքային հիմնադրամը, որը եկել էր, իրենք ուղղակի շատ մեծ գոհունակությամբ Գյումրիից գնացին։ Գյումրու քաղաքապետ Սամվել Պալասանյանն ամփոփեց տարին, խոսեց Գյումրին 2013 թվականի ԱՊՀ մշակութային մայրաքաղաքի շրջանակներում իրականացված ծրագրերի մասին։ Դահլիճում ներկային հայտնի արվեստագետներ, անվանի գործիչներ, մարզային և քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ։ Վերջակետը դրվելու է երևի դեկտեմբերի 31-ին, բայց ամենայնդեպս փակումը նաև ավարտվեց Սպիվակովի համերգով։ Բերեք ծապարեք այդ օրվա համար նաև Սպիվակովին։ Տեսեք, ինչքան լավ մարդիկ եկան մեր քաղաք, ինչքան հյուրեր։ Դա մեծ պատիվ է մեզ, մեր երկրին, մեր ժողովրդին։ Եվ իհարկե դա գյումրեցիների կատարած գործն է, որ մենք բոլորս էլ գիտենք, որ համաշխարհային մեծությամբ մշակույթի գործիչներ, սպորտի չեմպիոններ միշտ տվել է Գյումրին։ Եվ ես միշտ հանդիպումներին դրսում ասում եմ, որ մենք Հայաստանում ունենք քաղաք, Գյումրի քաղաք, որ միշտ տալիս է չեմպիոններ։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը շեշտեց, որ Գյումրին միայն սպորտի ու մշակույթի քաղաք չէ, պետք է ստեղծել պայմաններ, որ գյումրեցին ապրի արժանապատիվ։ Պարոն Ծառուկյան, ուրեմն տները փակ, տնակները չհաշված 2980 3000, ուրեմն 3000-ի համար էլ ես հիմա այստեղից դուրս գալուց կզանգարեմ բարեգործական հիմնադրամից, մինչև դուրս գան գումարը կբերեմ քո գլխավորությամբ, քո հետևականությամբ, որը այդ 3000 ընտանիքին ես կներկայացնեմ այդ գումարը 60 միլիոն, որ բոլորին նոր տարվա շեմին տեղ արդեն այդ բոլորին այդ գումարը հասնի, որ նրանք զգան մենակ չեն կա ուշացում կա վերաբերում։ Գագիկ Ծառուկյանը նշեց, որ հունվարին կհանդիպի քաղաքապետ Սամվել Պալասանյանի հետ, հետագա ծրագրերի ու անելիքների մասին խոսելու նպատակով։ Այնուհետ քաղաքապետ Սամվել Պալասանյանը պարգևատրվեց որպես բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահ։ Օլիմպիական գաղափարների տարածման գործում ներդրած ծառայությունների համար Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյան։ Գագիկ Ծառուկյանը դատարկաձեռն չէր եկել։ Պարգևատրումների արժանացան բոլոր այն կառույցների ներկայացուցիչները, արհեստավորներն ու արվեստագետները, որոնք նպաստել են Գյումրին 2013 թվականի ԱՊՀ մշակութային մայրաքաղաքի կայացմանը։ Գեղարվեստի դպրոցի, Սիմֆոնիկ նվագախմբի, Գեղագիտական կենտրոնի ժողովրդիկների պետական նվագախմբի եւ այլոց հետ միասին պարգևատրման արժանացավ նաեւ ցայք մարզային հերոստանգերությունը։ Ցայք հերոստանգերությունը։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահի կողմից ուշադրության արժանացան նաև անվանի մարզիկներն ու մարզիչները, որը եզրափակվեց տոնական համերգով։ Նազել Էլբակյան, Արթուր Մարգարյան, Ազդարաշ։